Բարևձեցրելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է Կարո Արմենյանը, շատերը նրան ճանաչում են, Լոս Անջելեսում վարվող հեռուստաշոուից, որտեղ հաճախ է ուրեմն Կարո Արմենյանը ներկայացնում տարբեր խնդիրներ, և շատերն էլ ճանաչում են պարոն Արմենյանին որպես ուրեմն էմիգրացիայի հարցերով իրավահ կանգրասենյակի պատասխանատու, բայց ուրեմն մեր այսօրվա թեման կապ չունի ոչ էմիգրացիայի և ոչ էլ ուրեմն հեռուստատեսային շոուի հետ, մենք այսօր խոսելու ենք տեխնոլոգիական խնդիրների շուրջ, քանի որ պարոն Կարո Արմենյանը նաև շատ հետաքրքիր, ես կասեի շրջադարձային դյուտի հեղինակ է, փաստորեն նա իր միջոցներով և իր հնարավորություններով ստեղծել է մի ուրեմն էլեկտրոմոբիլ, որը կարծես թե լիցքավորման կարիք ընդհանրապես չունի և դա շատ ուրեմն տարօրինակ դյուտ է, և այս ամբողջը կարող էր համարվել ֆանտաստիկայի ժանրից, եթե այդ ավտոմոբիլը արդեն գոյություն չունենար և չքշվեր Կալիֆոռնիայի փողոցներով։ Պարոն Արմենյան, ուրեմն մեր հեռուստադիտողների և կայքի դիտողների համար ես շատ կուզենայի, որպեսզի դուք ներկայացնեք նախ չլինելով ինժիներ և չլինելով ուրեմն տեխնիկական մասնագետ, ինչպես եղավ, որ սկսեցիք հետաքրքրվել այս հարցերով և ինչպես ստեղծվեց այս մեքենան։ Այո, գրնամս էլ մանգութենես է վեր մեջը զգար ասցպտումը, որ մեջտեղ պերեմ ասցևի կյուտմը, հնարկմը։ Փոքր եղած ժամանակս մանգապարտեզի օրերեն ի վեր Coca-Cola-ի գապարիչներով, քրիչներով և ռեզինով, լուցկի դուպով մեքենամը սարկազեն թասարանի մեջ, որում պատճառով թասադուկով եմ պատճվելով դուն կասացեմ, դպրոցեն հերացվացեմ, և դունը հորմես ձեզ մնար գերացեմ, որ սերով փոխանակ թասերովը տսպայլու, ախմախ հարցերով գսպահես ու գխաս թասարանի մեջ։ Ամեն բարակայի մեջը սկար ացկտումը, այո, իդեր չու հաչողծուցի, որովհետև երկար ժամանակ աշխատեցա, արիտները չեր, արիտ չնձայվեց, որ ընեմ, մինչև աս վերջին դարիներու ընթացքին, երբ հարմար արիտը ու ժամանակը կտա, մոտավորապես 5 տարի դևեց, 5 տարի լուրջ աշխատանք տարի ու մեջտեղ բերի այս հնարքը։ Ուրեմն հնարած է մեքենամը, որը գնթանա առանց ոչ մեկ տեսակի հեղուկային, գազային կամ հանքային վարելանույթ օգտագործելու։ Մեքենան նախ գնթանա, նախ չունի ցայն, թրթրացում, հոտ, ձուխ, որովհետև չի օգտագործվի ոչ մեկ տեսակի վարելանույթ։ Այլ խոսքով, հնարած է օդաշապանական արդատրիչը, որ օդեն հոսանքը կստանա, կլիցքավորե մեքենային մարտկոցը, մարտկոցագազմը ու մեքենան գնթանա միաժամանակ ինքն իր կարգին հոսանք արդատրելով ու լիցքավորելով մարտկոցները։ Այսինքն, եթե ավելի հասկանալի լեզվով ասենք մեր հեռուստատեսների համար, խոսքը վերաբերվում է էլեկտրոմոբիլի, որը ոչ, սակայն ունի լիցքավորման յուրօրինակ համակարգ։ Այո, հիմա օրինակի համար գոյություն ունի բավականին շուկայի վրա, գոյություն ունի զանազան տեսակի էլեկտրական մեքենաներ, որոնց բոլորն էլ 8 ժամ եթե քշես, 6 ժամ պետք է գանք առնի լիցքավորման համար, ռիչարջ։ Իմ բարակայից հարադեվ օրենք ընդանա մեքենան առանց գանք առնելու, միաժամանակ հոսանքը ինքն իրեն օդեն հոսանք ստանալով, որովհետև հնարած է օդաշապանական արդատրիչը, որուն նախսեմ բադյանը գազմված է վնասխատել է, այսինքն carbon fiber, որը ունի յուրահատուկ ձևավորում օդը ներմուծելու հատուկ ձևավորման օժտված է։ Մեջտեղը գա գորիզը, գորիզին մահեջին վրա գոյություն ունի թավալակտակը, որը ոլորացև կիսավոլոր շեղբեր ունի օդը թավալելով ներմուծելու համար բադյանին ներս, որպեսի թյուրացնե թավալո շեղբերու շարավիղը թյուրացնե թարցվածքը։ Օրինակ, գորիզին վրա բռնված են, զետեղված են հ
համափևերային գառույց ունեցող շեղբեր, որը մեքենային ընթացքին հետ երբեք կարևորություն չունի, գապ չունի եւ նշանակություն չունի, թե որ կողմ են գփչի քամին, նույնիսկ նշանակություն չունի քամի գա թե չի գա։ Անկան ադեն որ մեքենան ընթանալու կսկսի, թեթև քամի մը հարաճացվի, այդ քամին փավարար է որ մագնիսական մագնիտե գազնոված սկավարակը դառնա։ Այդ սկավարակը զերեղված է ճիշտ չեղբերուն յետևը ոչ հաղորդիչ fiberglass-ը սկավարակ մնե որուն յետևը զերեղված է ուղի արդատրիչը, անոր յետևը գա ուղեղը, մեքենային ուղեղը եւ էլեկտրամալուխը։ Էլեկտրամալուխը հատուկ կարգավորիչով միացած է հպումասարկին, հպումասարկը այսինքն կոնտակտեր, հպումասարկը եւ որ աստանշան մը կստանա պետք եղած ուղեղին, ուղեղը պետք եղած հոսանքը կկաշի մարդկոցներեն ու կփոխանցի փոխանցադուպին, փոխանցադուպը այսինքն տրանսմիշնը եւ արդեն անիվներ, եւ արդեն անիվներուն կանցնի ու կընթանա։ Այլ խոսքով մեքենան օդեն ստանալով իր հոսանքը դեգլիսկավոր է մագնուցակազմը մենու ժամանակ մեկ գսպարե պետք եղած հոսանքը։ Բացի մարդկոցակազմին գա նաև օժանդակ մարդկոցմը եւ երկրորդական հպումասարկը եւ զուկահոսալարը։ Ասոնք իհարկե դրանց նշանակությունն ինչ ունի։ Զուկահոսալարը, որը միացված է դրամաչափին եւ վոլտաչափին, հիմա այստեղը որոշ քաղնիկներ գա որ էլեկտրոնիկ ինժեներինգ ուսանողները գնան հասկանալ մեխանիզմը աշխատելացեւը, մեկ էլ մագնիսական թաշտի մեջ փորձառություն ունեցողները կհասկանան աս վիճակը, հիմա սովորական հանրությունը որ լսի աս բացառությունը, հատկանալ վստահություն կամ հատկանալ պիտի չի կարողանա ընդունել թե ինչ է, ինչպես կազմված է մեխանիզմը։ Այլ խոսքով ամենակարևոր հարցը այն է որ մեքենան ոչ թրթրացում ունի, ոչ հոտ, ոչ ծուխ, որովհետև գիզում չի գա։ Երբ գիզում կոյտուն չունի, սելեթե ամեն ինչ մաքուր է եւ ասպարակային իմ օգտագործածս միակ օգտագործած ուժս աշխարհի երկու հզորակույն ուժերն են, որոնք մագնիսական քաշողական ուժը եւ օդը, անչերբելը, որը երկուքն էլ մաքուր են, անսպար եւ անվճար։ Պաստորեն, եթե նման ավտոմեքենաների արտադրություն սկսվի, իսկ դուք պաստորեն արդեն արել եք հսկայական քայլ, դուք պատրաստել եք առաջին ավտոմեքենան, որը գործում է։ Այո։ Մենք միանգամից կունենանք ուրեմն ավտոմեքենաների բնակավարում լուրջ լուծումներ, այսինքն մեքենաները վարելիքի կարիք միանգամից կտրուկ կան քիչնի, միանգամից օդի մակրության հետեգոյական խնդիր կլուծվի, եւ երրորդը դա կդառնա չափազանց էժան, եթե ոչ ասեմ անվճար։ Անվճար։ Այն խոսքով հավիտենական հարադեպ որ են պիտի քշեի ընդական մեքենան անվճար, բոլորովին անվճար։ Շատ լավ։ Նման շրջադարձային հայտնագործության պարագայում ես կարծում եմ, որ ձեզ տարբեր ընկերություններ պիտի ձեռքից ձեռք կլեին, առաջարկելով տարբեր ուրեմն առաջարկներ, գործարաններ, այս յուտը իրենց վաճառելու մասին։ Ինչպես է հիմա վիճակը։ Երկրագնդյան մեջ բազմագողմանի առաջարկներ ունին լա էլեկտրական մեքենաներու ընկերություններու գոմե, լա ներտրո մեծակումար ներտրոներու գոմե, լա կամպանիներու գոմե, սովորական ընկերություններու գոմե։ Առաջարկները շատ են, սակայն մենք դեռևս պատենտային հարցի մեջ ենք, այդ հարցերը դեռ վերջնական օրենք չի ավարտած, ու մինչև ավարտելը պիտի որոշած լանք թե որ ուղղությունը, որ ձևով ստանանք։ Իհարկե ես կնախընտրեի այս տեսակ քյուտը, որը պարկավաժման հսկա արիթմն է, պիտի շատ պիտի փապակեի, որ լավ մեր հայրենիքեն ներս եւ առաջին անգամ աշխարհի վրա լսվի, որ հայերը առաջիններն են, որ նման քյուտը հնարեցին, անվճար, մակուր, անցայն, առանց թրթրացումի մեքենան ընթանա, փորորովին անվճար, քիչը անհավատալի է, բայց մեքենան մեջտեղն է, քշած են արդեն, ոմանք չհավատացին, ասելով որ էսի ֆոտոշոփ է եւ այլն, միչեվ եկան իրենք մեջը նստան
ու քշեցին աչքով դեսան ու սկսան հավատալ։ Հակառակորդ սկսան մեքենայն դագը դագեն վրայն նայել արդյոք միտեղ բենզին կամ գազ բահված գա։ Խորքի մեջ ինջին նույնիսկ չի գա, մոտորը չի գա նախ։ Այդ կարբյուրետոր, մաֆլեր, ռադիատոր, բոլոր այդ սարքերը չի գան։ Բոլոր հատուկ էլեկտրոնային սարքեր են։ Եվ հոս շատերին զիգարցնեն ինչ է ուժը այս մեքենայում։ Եվ որ մեքանիկալ մեքենայական աշխարհի մեջ ոյ մեկ կորձիկ մգա մեքենամը, որքան հզոր ուզես շինել, այնքան հզոր մեծ և ծանր սարքեր պետք է օգտագործես։ Իսկ էլեկտրոնային բարակային նույնը չէ, որովհետև 1000 մեգաբայտ կոմպյուտերը և 25000 մեգաբայտ կոմպյուտերը նույն ծանրությունը, նույն մեծությունը ունի։ Վոլտեջի և ուժի power-ի տարբերությունն է։ Նույնն է բարական ոս էլեկտրիկ մեքենայի մեջ։ Հզորակույն մեքենան կգնաք սարքել նույն ծանրությամբ, նույն տեթևությամբ, նույն տարածությամբ։ Կապ գրեթե նույն, այո, երևի մոտ է այսինքն, շատ չնչի ընդարկությամբ։ Օրինակ, եթե որ մեծ տրակտը բեռնադարմը և սովորական մեքենամը նույնը չէ, որովհետև ուժը տարբեր է։ Սակայն այս բարակային ինչպես ասի, ժամացույցի չափ կոմպյուտերներ կան, որ 1000 մեգաբայտ է կամ 10000 մեգաբայտ նույն ժամացույցի չափ կոմպյուտերի մեջ կգնաս սարքել։ Ո՞ս է տարբերություն։ Ես ուզում եմ տեխնիկական կողմից նորից վերադառնալ ձեր հայրենիքի մեջ ներդրումը կատարելու գաղափարին։ Այ դուք ինչ որ ճանապարհներ տեսնում եք այդպիսի ուրեմն ներդրման հետ կապված, տեսնում եք թե ինչ կարող է անել Հայաստանը, որպեսզի այդ գյուտը կամ գործարանը, որտեղ պիտի արտադրվեն նմանատիպ ավտոմեքենաներ, գոնե առաջին գործարանը լինի Հայաստանում։ Բացահայտորեն ասեմ, ասկի առաջ ինձ առաջարկներ եղավ Բաքու Սահակյանի կողմից, որ Ղարաբաղի մեջ հիմնենք այս գործը։ Ինձ ճիշտ ասեմ, ասվեցավ, թե ինչքան մարդուժ պետք է դրամատրենք, ինչքան հողադարձ պետք է դրամատրենք, ինչքան գումար պետք է, ու Ադրբեջանին էլ մեջքին հարված մտանք այս ձևի դակ։ Տնտեսական զարգացման փաստերը։ Ես իհարկե գնահատեմ հայկական շրջավայրի մեջ ներ այս տեսակի ձեռակերպումը։ Հակառակն օր, որ եթե օդար շրջավայրի մեջ ունեմ, շատ ավելի բարձր գլա, ավելի շահապեր գլա եկամուտը։ Սակայն հակառակն օր ես գնահատեմ հայկական ձիրեն ներս մնա ու մեր ազգը օգտվի նման ձեռակերպումը։ Ես ուզենամ ուրեմն հարց տալ կապված ուրեմն մեր հիմնադրամի հետ։ Ինչպես գիտեք, մենք ունենք հիմնադրամ, որը որ զբաղվում է գիտության, գյուտարարության, այդ կարևորագույն հեռանկարային նախագծերի աջակցմամբ, և տվյալ դեպքում այդպիսի համագործակցությունը թույլ կտա, որպիսի այդ հիմնադրամում հավաքված գումարները օգտագործվեն նմանատիպ այլ գյուտերի զարգացման համար հայկական աշխարհից ներս։ Ինձ հետաքրքիր է, որքանով է ձեզ հետաքրքիր նման պրոյեկտի մեջ մտնել Հայաստանում, և եթե լինեն համապատասխան առաջարկներ, դուք ինչպես պիտի վարվեք։ Ասեք, նույն Բաքո Սահակյանի առաջարկությունը եղավ, դուք երևի դեռ չեք կողմնորոշվում։ Այո, միան այդ առաջարկը չէ, Google-ի կողմին էլ առաջարկ ունեցա, Հոնկոնգյան առաջարկ ունեցա, զանազան ուրիշ ընկերությունները ունեցա առաջարկներ։ Միաժամանակ հայ ներդրողները, մի քանի հայ միլիարդատեր ներդրողներ կան, դարձյալ նույն առաջարկները էին։ Եթե որ միջազգային օրենքներու համապատասխան այդ պաշտոնատերերու միջոցով այդ ձևի կարգադրությունը ըլլա, ես պատրաստ եմ պայմանավ, որ ինչպես միջազգային օրենքներու համապատասխան միջազգային օրենքի ստանդարտի վրա հիմնավորված, որովհետև այստեղ հսկայակայլ աշխատանք կա, հսկայամեծ, հսկա ծախսեր կա, գումարներ կա դրամատրվելիք և մեծ եկամուտ կա ստանալիք։ Հետևաբար շատ հաստատ և հիմնական և շատ օրինական միջազգային օրենքներու վրա հիմնավորված քայլեր պետք է առնվի, եթե այդ բարականերու տակ ոյ մեկ առաջարկը լա, ես պատրաստ եմ ընդառաջելու, ինչպես ասի, որովհետև գնահատեմ հայկական ձիրեն ներս մնա նմանատիպ հսկա ծրագիրը, որը փարքավաճման հսկա առիթ մնի ինվաստ մեր ազգին։
Շատ լավ, պարոն Արմենյան, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս փոքրիկ հարցազրույցի համար։ Հուսով եմ, որ այս հարցազրույցով կհետաքրքրվեն մեր հայրենակիցները ամբողջ աշխարհում, եւ մենք կարողանանք նմանատիպ ֆոնդերի եւ ուրեմն գիտական ներուժի համախմբման ճանապարհով ոչ միայն ճանապարհ հարթել ձեր յուտի համար, որը կարծես թե արդեն դրա կարիքը չունի, ինքը անցել է իր փուլը, նա միայն կարող է եկամուտներ բերել, այլև բազմաթիվ այլ հայ յուտարարների եւ գիտնականների կողմից արված տեխնոլոգիաների, որոնք իրենց յուտական եւ տնտեսական վիճակի հետևանքով իրենց գաղափարները թղթից այն կողմ կամ գաղափարից այն կողմ չեն կարողանում առաջ տալ։ Մինչդեռ դա մեծ ներուժ է, որը որ կարող է համախմբել մեր ամբողջ ազգին, եւ ինչու՞ չէ, մենք մեր ուրույն տեղը վերցնենք ուրեմն համաշխարհային տնտեսության մեջ։ Այդ բոլոր բարձրուն հետ միատեղ նաեւ նախապայման է որոշ վստահություններ ներշնչելի այս հարցին, որովհետեւ բացահայտ օրենքը ասեմ, արդարադիվին ասելով, թե բազմաթիվ գործընկերներ ունեցած են, որոնք փորձած են հայրենիքի մեջ հսկայական աշխատանքներ դարել, բայց եւ այնպես շատ մտիշվարտուներով հանդիպելով ետ քաշված են։ Այդոր համար է, որ ես կուզեմ զգուշացնել այն մարմինները, այն ներդրողները, որոնք պիտի ուզեմ մասնակցել նման ծրագրիմը մեջ, նկատի ունենա այդ միջազգային օրենքներով հիման վրա ապահովված ձևով քայլեր ձեռնարկվի, ապա թե ոչ չի հաջողվի նման հսկայական ծրագիրը։ Ինչ խորհուրդ կտաք մեր իշխանություններին կամ ընդհանրապես հայ ժողովրդին, ինչպես կարելի է հաղթահարել այդ անվստահությունը, որ առաջացել է այս երկու տասնամյակի ընթացքում, ես կասեմ։ Այդ անվստահությունը, այո, առաջացել է մանավանդ վերջին տարիներու ընթացքին, միշտ լսած ենք նմանատիպ հարցեր, ԳՄՆ իշխանություններու կողմէ ձեռնարկվելի քայլեր, այդ իշխանություններն են, որ պետք է ձեռնարկեն այնպիսի քայլեր, որպես ներդրողը ինքնավստահ հալա։ Պարոն Արմենյան, այն իշխանություններին, որ հարցնեք, նրանք կասեն, գիտեք, մենք հրաշալի միջավայր ենք ստեղծել, գործարար, այ տեսեք, մեզ մոտ ձեռնարկությունները կարելի է մեկ ժամվա ընթացքում ձեռնարկություն բացել, հեշտացրել ենք բոլոր այդ պրոցեդուրաները, հարկերը իջացրել ենք, ուրեմն մանավանդ փոքր եւ միջին ձեռներերության համար, այ տեսեք, միջազգային ռեյտինգներում Հայաստանի այսպես գործարար վարկանիշը բավականին այսպես բարձր ցուցանիշ ունի, եւ դրան կարծես թե բացի այսպիսի խոսակցություններից առարկություն չկա։ Ինչ կասեք դուք սրան, արդյոք դա իրատեսական է, թե դա ինչ-որ աչքերը փակելու։ Հասկանալ է, այդ առաջարկները կամ այդ խոստումները կա, բայց հիմնականորեն փաստացի ինչ կա, փաստացի միշտ նման ընկերությունը կամ նման ներդրողը անպայմանորեն որ դիմացը ապահով ձևով պայմանագրությունը պիտի ունենա մանավանդ միջազգային հիմքերու վրա, ապա թե ոչ փերանացի խոսքեր շատ լսված է, շատ խոսքեր դրված է, սակայն հետաքրքրին չէ հարկավազ այդ խոստումները, խոստումներ միշտ կլսվին ամեն կողմին, բազմակողմանի խոստումներ, սակայն նմանապես նույնպես լսած ենք, որ շատ ներդրողներ եկած ու ետ քաշված են, որը ցավալի է։ Եթե այդ վստահությունը լար, հավատացեք, ասթե իշխանությունը այն ինչ եկամուտ որ ուներ, 40 անգամ նվազագույնը 40 անգամ ավելի հասույթ կունենար, քան այն ինչ որ նեղի տնելով, մասամուտ թալանելով ու գողոպտելով, բացահայտ օրեն կարդալով եմ ասելով, որտեղ ոչ մի վախ չունեմ, որովհետև փաստացի Պաստերը շատ են։ Ուրեմն, եթե օդար ներդրողը, օդար ասելով հայ, սկուրքահայը, վստահի, հավատացեք, այստեղ գծագի ոչ Դուբայ, ոչ Մոնտեկարլո, Երևանը, պետք է Փարիզը, Լոնդոնը, Դուբայն ու Մոնտեկարլոն սրպած ու անցած լա։ Եթե այդ արաբ, Դուբայի արաբները, որ արդեն զարգացուցած են, ներդրողներու պատճառով, մեր հայերը, որ աշխատող են, ամենաբարձ օրինակը բերեմ։ Այսօր հայը Հայաստանցին, երկու կա մեր մոտ Կալիֆոռնիա, ֆրիվեյներուն առանց տիրապետելու, լեզվին առանց տիրապետելու, երկրին համագարկին ծանոթ չէ, օդար շրջավայրի մեջ է, երեք տարվա ընթացքին արդեն գնայես ինքնիր սեփական բիզնես ունեցած է, ինքնիր դուն ունեցած է, որոշ դեմ հասած է,
հագարականոր որինք ծնված է Հայաստանի մեջ, իր շրջավայրի մեջ, իր կերտաստանի մեջ, իր հայրենիքը, իր լեզուն չի կարողացած դեմը հասնել։ Նույն Հայաստանցին օդարության մեջ կարողացած է հասնել։ Ասեն պետք է դրվի փախտադությունը մեր իշխանություններուն եւ օդար պետություններու միջեւ։ Ու ընդայն ստանամ պետք է ջարը նայվի ու ուղվի ասենք Հայաստանցի իր երկրի մեջ 40 անգամ ավելի պետք է կարողանա փարկավաճի։ Քան օտար երկրի մեջ, բայց մեր մոտ ճիշտ հակառակը։ Ճիշտ հակառակը։ Շնորհակալություն, պարոն։ Որը ցավալի է։ Ցավալի է, բայց ես հուսով եմ, որ այսպիսի գյուտերով, ինչպես ինձ գյուտն է, մենք գուցե եւ կարողանանք շրջադարձ կատարել մեր տնտեսության մեջ։ Հուսամ, որ մեր հաղորդումը կնայեն մեր իշխանությունները, ինչ որ եզրակացություններ կանոն իրենց համար, բայց ես ավելի քան վստահ եմ, որ այսպիսի մեկ դյուտի ներդրումը կարող է շրջադարձային հանդիսանալ այնպիսի երկրի համար, ինչպես մենք ենք։ Իհարկե։ Եվ ընդհանրապես մեկ այսպիսի արտադրանք թողարկելով եւ համաշխարհային շուկա մտնելով կարող է պատահի, որ նա ոչ թե 40, այլ 400 անգամ ավելի հարուստ ապրի, քան այժմ։ Հուսանք, որ ուրեմն ձեր դյուտը չի մնա այսպես ականջի հետևը, չի ընկնի օտար երկրների եւ օտար երկրյա ուրեմն ներդրողների։ Իկրան ջան, քյուդը փասահայտորեն ասեմ, քյուդը անտեսանելի չի մնա, որովհետեւ ներկայիս արդեն ունիմ առաջարկներ։ Հագարակ ադոր դերևս տասյալ կգտնեմ, գնախնդրեմ, որ հարցը մնա հայկական ջիրեն ներս, դո օկտվողը միակ օկտվողը մեր ազգը լա։ Նույնը մեկ ես մի օկտվիմ, մեր ազգի միջոցով կամ օդարների միջոցով, իմ օկուտս կա, բայց ես գնախնդրեմ մեր ազգը օգտվի։ Ո՞ն է հարցը։ Մանավանդ որ գիտեք ինչ է, բզդիկ զավեշտական բանը ձեզ բերեմ։ Մարդ արարած ակահ է։ Աստված երբ որ մարդը ստեղծեց, անգադարը ստեղծեց։ Մարդը գնար ավելի գադարյալը լար, եթե լար երբ կենցա կամ երկակենցա, ու փոխանակ չուրը ինալու, խեղտվելու, խեղտամալալու, խորասուզվեր օվյանոսին փորերը, ու ավելի բարելավեր իր կյանք կգամ, ունենար թե վեր հրեշտակի պես, փոխանակ պարսունքեն ինալու, արձիվի պես ճախրեր ու առավել եվս բարելավել իր կենցաղային կյանքը։ Այսին, ասելս մարդ միշտ ակա է, գուզե գծկտի դեպի ավելի լավը, դեպի ավելի պարսունքները։ Հոս Աստված, այո, մարդ ստեղծեց եւ միաժամանակ դվավ ուղեղը, որպես օգտագործի այդ ուղեղը։ Նայես թե մարդիկ ինձ ով օգտագործեն այդ ուղեղը։ Հոս մարդ կա իր ուղեղը օգտագործելով բամը միջտեղ բերած է, իսկ դիմացինը իր ուղեղը պետք է օգտագործի ճշգրտորեն, ըմբռնե, ընդունի ու ընդառաջի եւ ճիշտ ձեւով ընդառաջի։ Հոս է ամենակարևոր հարցը։ Շատ լավ, հուսանք, որ այս անգամ գոնե մենք չենք սխալվի եւ ամեն ինչ կընթանա այնպես, որպեսզի դրանից շահենք մեր բոլորս, շահի ամբողջ ժողովուրդը, շահի ամբողջ աշխարհը։ Ամեն բարակայդակ ասեմ, քիչ թե շատ բավական հարաշտիմություն կա լավ վարչական ղարքերներս, լա ժողովրդի ընթացքը, լա ապրելակերպը Հայաստանի մեջ ճիշտ է, զարգացում կա, սակայն բավարար չի։ Հայը ու Հայաստանցին ասես շատ ավելի արժանի։ Արժանի։ Այո։ Շնորհակալություն։